Ձի աղջիկ ինձ նամակ գրեց, նամակի մեջ համբյուրեց, գրել է, որ սիրում եմ քեզ, էլ չեմ կարող առանց քեզ, իմ երեսերին, «Один девушка меня письмо писал, а письме указал, что я люблю тебя, я не могу без тебя». Թաթարյա քնա ցակես։ Հեբե առաջ կենքը լավ էր, ցակ ջան, հիմա ինչ է, վիրուսը вообще